իհարգանք քս մեր բժշկի, ես ուզում եմ ասել, որ այս օրնագիծը շատ տեղին է եւ շատ արդիական, որովհետեւ պետք է ամեն տարի ծխելու հետ կապած որևիցե մի մեխանիզմներ գտնենք, որպեսզի արգելենք ծխելը հասարակությունում, եւ միաժամանակ ասեմ, որ այս օրնագծի հետ կապված ունեմ որոշակի տարակուսանք, որովհետեւ նախ առաջին չի նշանակում արգելել, արգելել բոլոր տեսակի ծխախոտները, եւ երկրորդը ինչ է նշանակում ամեն ինչը դնել մի գծի վրա եւ այդ գիծը առաջ տանել։ Սա մեկ մի ամբողջություն, որ ունեմ այսպեսի, ասենց, չգիտեմ, հիասթափեցնող ամեն դեպքում, որովհետեւ դրա մասին կանդրադառնա մնացած նշումներումս։ Իսկ ինչ վերաբերում է նրան, որ մենք 2004-2005 թվականին ունեցել ենք արգելման հետ կապված օրենք, ինչու առողջապահության նախարարությունը մինչև օրս դեռևս, թեկուզ Նոր Հայաստան, Հին Հայաստան, չգիտեմ, Միջին Հայաստանը, առաջադեմ Հայաստան եւ այլն, այս թեկուզ գաղափարների կողքին, ինչի մինչև օրս այդ հետևողականությունը չկա հենց այդ օրենքի կիրառելիության հետ կապված։ Եվ ինչքանով ենք վստահ, որ մենք բոլոր տնտեսվարողներին ստիպելով, հասարակական ինչ-որ հատ տեղաշարժեր անելով, բոլորին անհանգստացնելով կամ առնվազն վերահսկողություն նրանց վրա իրարելով, մենք պետք է մտածենք, որ մենք ազատվում ենք ծխելուց։ Մի բան, որը որ օրինակ ինչի համար է սա նշում, հենց նույն էլեկտրոնային ծխախոտների միջոցով, մի բան, որը որ արդեն իսկ ինքը, այսպես ասած, առաջադեմ քայլ է, ես ասում եմ, որովհետև Եվրոպա, ամբողջ Եվրոպան էր էլեկտրոնային ծխախոտների համար ընդունում, դա նույն օրինակներ, ինչ որ մեքենաների հետ կապված է, հա, օրինակ էլեկտրոմոբիլների հետ կապված արտոնություններ է տալիս պետությունը, նաև պետք է անգամ պետությունը արտոնություն տար, որ էլեկտրական ծխախոտների հետ կապված այսպիսի ինչ որ հավասարություն չլիներ մյուս ծխախոտներից։ Ինչ վերաբերում է մնացածը, որ կիրառելիությունը օրենքի նախկիններում երբեք չի եղել, միշտ եղել են անձնական նախաձեռնությամբ, հազար անգամ եղել է, ես ասում եմ, ես չեմ ծխում, հազար անգամ եղել է, կողքս մարդա ծխել, ասել եմ, ինչ կլինի, դրսում ծխի, կամ չգիտեմ, ուրիշ տեղ ծխի, մեկ այլ վայր գտի, կամ հորդորել եմ, որ հա, որ գրասենյակում աշխատենք, այդտեղ չծխեն եւ այլն։ Սա արդեն անձնական նախաձեռնություն է եղել, այն օրենքը, որը որ ընդունված է եղել, նրա կիրառելիությունը այդքան էլ օգտակար չի եղել։ Եվ այսօր նորից նույն բովանդակությամբ ուղղակի արգել կլինի արդեն անհատական այնպիսի տեղերում, որտեղ որ քո սեփական վայրը կարա լինի, բայց իհարկե համարվում է հասարակական վայր, դա մի քիչ իմ կարծիքով անգամ սահմանադրության նահակասում, որովհետև տեսեք, սեփական տարածքում ես գործունեություն եմ ծավալում։ Այսինքն հերիք չի պետքա ինձ հարկերի, տուրքերի եւ այլն հարցերում ես ունենամ աշխատանքներ պետության հետ, հիմա արդեն պետք է առանձին մեկնել վերահսկի, որ ես այնտեղ ծխեմ, թե չծխեմ։ Այն դեպքում, երբ որ նորից եմ ասում, ամբողջ առաջադեմ, իսկ էլեկտրոնային ծխախոտների հետ կապված, ես ձեզ ասեմ, որ իսկապես զարմանալի է, որովհետև անգամ օդանավակայաններում մարդկանց թույլ են տալիս, որպեսզի օգտվեն։ Ինչի է դա հավասարեցված նարգիլեին։ Ինչի է դա հավասարեցված, նորից եմ ասում, ժողովուրդ, այնպիսի տպավորություն չլինի, որ դեմ ենք ծխելու այդ արգելքին, բայց եթե հնարավորություն է ստեղծված, որ այսպիսի այդ ծխախոտների, հա, էլեկտրական ծխախոտների միջոցով քչանում է ծխելու հավանականությունը մարդու մոտ կամ ցանկությունը, որպեսզի նա ծխի, ինչ ենք մենք այդ հնարավորությունը զրկում այն մարդուն, որը անհնարին է, չի կարում կտրվի սիգարետից։ Այսինքն մենք ինձ մեր բժիշկը կարող է արդեն օգնել, կարծում եմ հոգեկան առումով էլ ստրեսի են ենթարկում մարդուն, երբ որ մարդուն արգելում ենք մի բանից, որը ուղղակի անհնարին է, նա անմիջապես կտրվի դրանից։ Ինձ կարող եք ասել, որպես բժշկական հետազոտություն որևէ կա, որ էլեկտրոնային ծխախոտը, ոնց որ դուք եք ասում, նարգիլեների եւ սովորական հատ հութունե ծխախոտների հետ համահունչ են եւ հավասարապես ազդում են մարդու վրա։ Ես կարծում եմ, որ չկա, եւ դուք հիմա ուղղակի ասում եք, որովհետեւ դա այո, որովհետեւ մեր այսօր մեր շատ բժիշկներ այսօր այդպիսի բանը կներեն ձեր կոլեգաները, նաեւ ձեզ, ձեր գլխավորությամբ ասեմ, դուք էլ ինձ չնեղանաք, բայց նեղանալ չկա։ Կարծում եմ, որ չիմանալով են շատ դեպքերում ասում, եւ դա շատ վատ է, որովհետեւ ոչ թե չիմանալով, այլ ուղղակի ապացույցներ չկան։ Ես էլ չեմ տեսել, այդքան նայել ենք ամեն ձև, եւ հենց սա է խնդիրը։ Մենք փաստորեն ընդունում ենք մի օրենք,
որը չունի որևիցե մի կերպ, ինչ որ մի տեղ, ինչ որ մի բաց կամ ինչ որ մի ապացույց, որ էլեկտրոնային ծխախոտը կարելի է հավասարեցնել եւ հանել։ Այստեղ խնդիրը կանում է նրանում, որ մեր խելացի օրենսդիրները պետք է նաեւ հասկանան, որ ոչ թե միանգամից լսում ենք օրենքի արգելքը եւ գնանք օրենք ընդունելու, այլ պարտավորիք մեր հետամուխ լինել տեսնել լավ այդ օրենքի ընդունումը, այդ ինչքանով է նպատակահարմար։ Առավել եւս մոլի ծխողների համար, ովքեր որ պետք է անպայման իրենք այդ ծուխը իրենց համար կոնկրետ մարդուկ, ես չգիտեմ գժվելու բան, իրանք պետք է որ ասենք, եթե մի բանից կախման մեջ են, այդ աստիճանաբար դրան անցումը ինչպես ենք տեսնում, եթե դնենք մարդուն մի անգամից արգելենք։ Նորից եմ ասում, լինում է դեպքեր, ինձ համար ծխելը փնթիություն է։ Հատկապես ծխախոտը, իսկապես այդ իրա հոտը ամառվա ժամանակ գումարվում է դրան, չգիտեմ, հա այդ տղամարդկային, չգիտեմ, այդ քրտինք, մրտինք, ամեն ինչը շատ վայրենի, զզվելի բան է։ Բայց ժողովուրդ ջան, երբ որ տեսնում ես, որ իսկապես եվրոպական երկրներում, ես նախ անմիջապես արձագանքել եմ, որովհետև եվրոպական բոլոր երկրները նախ առաջին հերթին ընդունում են, որ էլեկտրոնային ծխախոտը դա նոր արարություն է եւ պետք է անպայման հետևեն, այսինքն նրա օգտակարության եւ անգամ ոչ օգտակարությանը իրանք հետեւողականորեն տեսնում են դա։ Եվ ինձ կարող եք բացատրել, ինչու է որ օրինակ Գերմանիայում, Անգլիայում եւ մնացած երկրներում դա որոշակի պետության կողմից ունի առավելություններ, այսինքն որոշակի արգելքներից են հանում, ամեն ինչ անում են, որպեսզի ներմուծվի, ասեմ ձեզ ինչի համար է դա, պարոն Զաքարյան, ասեմ ձեզ դա ինչի համար է այդ ներմուծումը, որովհետև նրանք ուզում են տեսնել դրա օգտակարությունը եւ արդյունավետությունը, իսկ մեր երկրում մենք անմիջապես արմատախիլ ենք անում, ուղարկում ենք գրողի ծոցը առանց հասկանալու, որ օրինակ եթե երկրի մեր բնակչության մոտավորապես հա տղամարդկանց 60%-ը եթե ծխում է, ուրեմն սա խնդիր է լինելու, խնդիր։ Պարոն Խուշուզյան, հստակ ասեք, ինչ հետևան կարող է ունենալ այս օրենքը այլընտրանք օգտագործողների վրա։ Ուրեմն ասեմ, հետևանքները հետևյալն են, պետք է թաքուն ծխեն, կծխելու են, դա չեմ հավատում, որ չծխեն։ Ծխողը։ Եվ հա, ծխողը ծխելու է, եւ ասեմ ձեզ ավելին, ես չգիտեմ ինչի նաեւ արդեն զգում եմ, որ այդ պահն էլ է լինելու, որ էլեկտրոնային ծխախոտը, սա այն որ վերջին արարն եմ ասում, որ ասում է հերնել անիծած, արգելում եք, արգելեք, այդ էլեկտրոնային ծխախոտը ինձ են օգտագործելու, որ նույն օբյեկտներն էլ, նույն հասարակական վայրերն էլ 100%-ով աշկ են փակելու, որովհետև դրա հոտը չի տարածվելու այդքան շատ։ Ոնց որ մնացած լինի, քի բարձ չի երևում ինչա լինելու։ Այսինքն, եթե մի բանը դուք արգելում եք, դա ունենալու է իր այլ ընտրանքը։ Ես հենց այստեղ էի ուզում ասել։ Եվ սա կներեք, այդ ոչ ծխախոտի գործարանն է կամ ծխախոտի գործով զբաղվողներն են դրանից տուժում կամ ինչ-որ, ոչ էլ էլեկտրոնական ծխախոտի, ոչ էլ նարգիլեի, որովհետև ես ոնց մտածում եմ, հաստատ էտի լինելու է շատ, օրինակ հա, ինչ-որ մեկը մի հատ միտք կունենա, որ ինչ-որ կբացի մի հատ այնպիսի հաստատություն, որը կասի իմ տունն է, անունը կգրի իմ տունն է, հասարակական վայր չի, դուք էլ իմ ընկերներն եք, եկեք նարգիլենք ծխում։ Ձեր կարծիքով հակածխախոտային օրենքի ընդունումը սխալ է թե ոչ։ Տեսեք, հակածխախոտային օրենքը դուք պարոն Զաքարյանին նման սկսեցիք սադրելից, հակածխախոտային օրենքի ընդունումը, ասեմ ձեզ, շատ նորմալ է, հենց ասուլիսի սկզբից ենք ասում, որ իսկապես կողմ ենք, որպեսզի նմանատիպ օրենք լինի, բայց ժողովուրդ ջան, այդ օրենքի նորարարության եւ մնացած իր անցքերի հետ կապված մենք պետք է անպայման լիքա անելիքներ ունենանք։